Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ եմ ներկայացնում եւս մեկ պահքի բաղադրատոմս՝ կարտոֆիլով տոլմա, որը տեսեք ինչ գեղեցիկ եւ ախորժելի տեսք ունի, միևնույն ժամանակ շատ համեղ է։ Ինչպես տեսնում եք, բոլոր բաղադրիչները արդեն նախապես պատրաստել եմ, բայց մինչև պատրաստմանը անցնելը նախ ներկայացնեմ ինչ բաղադրիչներ են հարկավոր։ Հարկավոր է կաղամբ, որը նախապես թեթևակի խաշել եմ, 1 կիլոգրամ կարտոֆիլ, 1 խոշոր գազար, 2 գլուխ սող, խառը կանաչի, համեմ, սամիթ, մաղադանոս, 2-ից 3 ճաշի գտալ տոմատի մածուկ, բուսայուղ ըստ ճաշակի, համեմունքներ աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, պապրիկա, կարմիր կծու պղպեղ, չորացրած սամիթ, սխտորի փոշի, չորացրած ռոզմարին ըստ ճաշակի։ Դե ինչ անցնում եմ պատրաստմանը, նախ մանր կտրատում եմ սոխը։ Սոխը կտրատելուց հետո քերիչով անցկացնում եմ գազարը։ Տապակի մեջ բուսայուղ եմ լցնում և տապակում եմ սոխը։ Ահա տեսեք, սոխը արդեն փափկել է, ավելացնում եմ նաև գազարը և շարունակում եմ միասին տապակել։ Ընթացքում ավելացնում եմ համեմունքները, աղը, սև պղպեղը, կարմիր պղպեղը, պապրիկան, սխտորի փոշին, չորացրած ռեհանը, չորացրած ռոզմարինը, նաև կծու պղպեղ եմ ավելացնում, դա ըստ ցանկության, եթե սիրում եք, կարող եք ավելացնել, եթե ոչ, իհարկե ոչ, այսպես լավ խառնում եմ և ավելացնում եմ տոմատի մածուկը։ Չմոռանամ ասել, որ տոմատի մածուկի մի մասն եմ ավելացնելու սոխերածին, իսկ մնացած մասը քիչ ջրով բացելու եմ և լցնելու եմ արդեն պատրաստի տոլմաների վրա։ Որպեսի միջուկը ավելի հյութեղ ստացվի, մի փոքր ջուր եմ ավելացնում, եւս մի քանի րոպե այսպես թողնում եմ, որպեսի տապակվի եւ վերջ, կարելի է կրակն անջատել եւ թողնել, որպեսի մի փոքր հովանա։ Այս ընթացքում քերիչով անցկացնում եմ կարտոֆիլը։ Ահա կարտոֆիլը նույնպես պատրաստ է, մանր կտրատում եմ նաև կանաչին։ Կարտոֆիլին ավելացնում եմ կանաչին, տապակած սոխի և գազարի խառնուրդը և լավ խառնում եմ։ Ահա միջուկը պատրաստ է, սկսում եմ փաթաթել տոլման։ Կաղամբից հեռացնում եմ 4 մասերը և այսպես հերթով փաթաթում եմ։
Ահա տոլման փաթաթել վերջացրել եմ, վրանջուր եմ ավելացնում և դնում եմ եփվելու։ Երբ տոլման գրեթե եփված են, ավելացնում եմ նաև մնացած տոմատի մածուկը։ Դե ինձ սիրելիներս, ահա այսպիսի ախորժելի համեղ տոլմաներ են ստացվում։ Դուք էլ փորձեք և հուսով եմ, որ ձեզ էլ դուր կգա։ Իսկ եթե ձեզ դուր եկավ բաղադրատոմսը, անպայման սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն իմ ալիքին, կխնդրեմ բաժանորդագրվել, սեղմել զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք իմ համեղ հետաքրքիր բաղադրատոմսերի ծանուցումները։ Դե ինձ սիրելիներ, եղեք առողջ, մնացեք բարով, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։